մեկել ուրեմն մնում են 4 հոգի։ Ու ես մենակ։ Դե հիմա մտածում եմ, կամ այս 4 հոգին ծրված են 2-3 հոգի են կամ մի հոգի է, ոչ մի տարբեր թվերից են, պարզվում է սաղ 4-ը միթը։ Մի խոսքով իմ տեղանից է անգնում, որ սարերը ես սարերի վերևից եմ գալիս, զոնան փակվում է այս սարերի վրա։ Ասեմ, օքեյ, եթե զոնան ստեղ փակում, ուրեմն հաստատ 4 օր են։ Պրիվետ, Վովադեն, պրիվետ։ Աչքերը փայլում են, աչքերը միշտ փայլում են, միշտ։ Ու ես մի խոսքով ասեմ, օքեյ, երբ ստեմ միտ է, վարձանում եմ այդ սարի վրա, ներքև եմ սնզնայում, տենամ ինչ, տենամ է 4-ը, այդ սարից մի հատ աստիճան ներքև տտեղ, պաղկվել են 4-ով, դու պատկերացնում եք, էդ ինչ կոմբո եմ բռնել։ Ես սեզոններին տենց չեմ հետևել, ես մենակ կարամասեն զոմբին եմ շատ սիրել։ Մի խոսքով, տենց նայում եմ այդ 4-ը տեղեն ու ես հիմա դիրքավորվում եմ, որ բոմբ կցեմ բրեքները, 4-ն էլ պայթացնեմ, այդ պահին պապան ասում է, հելի սարոշկես հարթուկի, ասում հեսա կգամ պապ։ Ու միշտ տատիս է խոսքի պապայի սարոշկեն հարթուկում, այդ պահին ես պտի հենց անեի, էլի կպել է ինձ, հելի սարոշկես հարթուկի, ասում պապա, հեսա գոլիս եմ, հոմքի։ Մեկ էլ այդ պահին, որ պտի արդեն բոմբը կցեմ ձեռիս մեջ, պապան գալիս է անենց է, վրես մի հատ գորում, ասում հելի սարոշկես հարթուկի, պտի տնից դուրս գամ։ Բոմբը ձեռս, ես պայթում եմ, իրանք գրում են, ես էլ եմ սարոշկա հարթուկելու, դե պատկերացրեք։ Հոլովը դում ես ուզում։ Ժորդ, ոչ մեն ձեր նկարով չեք, ես աղջիկը ոնց ընտրի։ Քան տարեկան ես էլ ոնց է։ Ասեմ բոմբը քսի պարտում է։ Մերսի։ Պետք ես գային չէ։ Բան։ Ինչ են, ինչ էր կոչվում են։ Բիոտոկերով բանով չգիտեմ ուտես բանը, իսկա չէ։ Մարեցիս։ Զանգել։ Զանգելը բարնա, չէ, չի իրում, զգայարաններով, ես չեմ ուզում ոչ տնով, ու զգա ոչ էլ ուզի։ Օքեյ, Մխիթարյանը պասիվ գոտում է, պապայիս կողմը հապանից է հիմ։ Չենք ուղարկում զապրոս, չենք ուղարկում, որտեղ չի ընդվում, ավայտերը մի տանջվեք, կնոպկա սխմ, կնոպկա, հակարջան։ Մատարոլը է կնոպկա են սխում, լիվտով հեռոքոսը կնոպկա են սխում։ Սերը տարիք չի հարցեմ։ Ահո, լիաննա ճամ, բա որ շատ փոքր եղավ։ Հաջո ուսում։ Ուրեմն լիաննան կամ շատ փոքր է, կամ շատ մեծ է տարիքով։ Որ տարբերակն է լիաննա ջան։ Նոր իմանանք էլի ոնց ման գանք։ Սպասեք։ Հանց անենք հեշտինը։ Հաստը 18 տարեկան եկան տարեկան ջան տմեն ապխում չգիտեմ, լիաննային հարցրեք։ 40 տարեկան եմ, դու 10։ Սպամի։ Ատմում եմ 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 ստը։ Դամարս, մոշնը պատիրաս։ Դուք պսակ ես լիաննային, հա, ինչիր չէ, խիր չէ։ Զնաչին ունի տարիքը։ 20 տարեկան է լիաննան, մատխաշ, ջահել, սիրուն աղջիկա, չէ, մեր նման։ Հելո։ Ես եմ 20։ Ինչ։
ասաց 20-ալի Աննան, չէ, թե սխալ կարդացի։ Հա, օքեյ, չէ, սխալ կարդացի։ Ախի, դու կայնց ես 20-ից, չէ, բաղս 20 չեմ, շատ բաղուց, երկար տարիները։ Հա, օքեյ, սխալ կարդացի, Աննան, չէ, ես 30-ն եմ։ Ինչ ես քեզ 20 տարի եմ եղած, ես էլ ինձ 20 տարի, ես էլ ինձ, գոնե 20 տարի, был камень мой огород. Очка станция цару. Чики там инчайга, бэц. Тартичис, шата, тартичис чи цару, бэц тартичис арматна цару, что-то. Ա, օքեյ, չաշկիս կարինան աչկ, կարինային աչկ դինեմ ընձոր բտից մեծ է։ Ա, լուզի։ Oh, this is so cool.